ծառայողա, որ մայիս ամսին մահացել բանակում։ Իրա մեզ տվել են Շիրազի թաղամաս ունեք, թե Շիրակի։ Շիրակի։ Հա, Շիրակի թաղամաս 4-րդ փողոց։ Գիտեք դուք այդ դեպքի մասին։ Անում չես։ Ընդհանրապես մարդու խնդիրը ինձ մղում էր, ասենք եթե ես գիտեի մի մարդու, կարևոր չի որ ես իրեն ճանաչում եի, չէի ճանաչում, ինձ մղում էր իրեն օգնելու, ընդհանրապես իմ մեջ կա այդ բանը, եւ ես գնում էի ինքնամոռաց, նույնիսկ կարող եմ այսպես ասել, իրավապաշտպանը, մարդու իրավունքներով զբաղվող մարդը, դա մարդկային տեսակի հարց է։ Շատ պատահաբար 2005 թվականին ինձ զանգեցին Human Rights Watch-ից SNG-ի եւ Արևելյան Եվրոպայի բաժնի պետը, որը ես ճանաչում էի, այդ բաժինը ով վարում էր Ռեչել Դեմբերը, եւ ինձ առաջարկեց գնալ Ուզբեկստան։ Ուզբեկստան, որտեղ անդիջանյան դեպքերն էին եղել, իշխանությունների գնդակահարել էին բավականին մեծ թվով մարդկանց, որոնք սոցիալական այսպես բունտի էին դուրս եկել։ Ու ես առաջի անգամ գրասենյակ ունեին իրան, գնացել եմ Տաշկենտ, զանգել է ասել վաղը պետքա գնաս ու ես վեր եմ կացել ու մի անգամից գնացել եմ։ Այնտեղ հասկացա, որ նշանակություն չունի էլի ինձ համար, դա մարդ է, վերջ, այսինքն դա ինձ համար ճշտող մի բան էր։ Ես աշխատել եմ նաև Human Rights Watch-ի հետ Ալմատայում, փախստականների հետ, ուզբեկ փախստականների համար եւ շատ դժվար է, բայց ես աշխատել եմ շատ սիրով։ Ես Արթուրից դուննա, զինծառայող։ Հա։ Դուք մայրիկն եք, տատիկն եք։ Բարև ձեզ, մենք Երևանից ենք եկել։ Մեր կազմակերպությունը զինվորների իրավունքների պաշտպանությամբ է զբաղվում։ Լիլիթ ջան, ինչ փորձակնության մասին։ Ո՞նց ապրի։ Ո՞նց։ Որպես եղբայր ամեն ինչում ինքը իդեալական է։ Ինքը դերի կողմ չունի։ Չգիտեմ, ես ասենք դուք մտածեք, որ ես մայր եմ, կարող է դրա համար եմ ասել։ Հենց մայրն է պետք է այդպես ասի։ Դա բնական ու նորմալ է, դուք պետք է այդպես ասեք։ Քրեական գործերը, զինվորների մահվան դեպքերը կամ ուրիշ մենք ազատազրկվածներով էլ ենք շատ աշխատում, իրավապաշտպանների նկատմամբ սպառնալիքներով։ Իհարկե արդյունքից է երևում, դու հասար քո ուզեց ցանկալի արդյունքին թե ոչ։ Բայց գիտեք, նաև ուրիշ բաներ կան մարդկային։ Մահվանից անցել է 5 ամիս։ Կարծում եմ, որ եկել է փորձակնություն։ Բանակի ղեկավարությունը, զինվորը երբ որ մահացավ, դա վերջ, այսինքն այդ ընտանիքը մնում է իր վշտի հետ եւ իրեն երբեք չեն հիշում։ Մենք տարիներ առաջ IWPR-ը, որ կար այդ հայտնի էլեկտրոնային թերթը, բավականին հայտնի է, իրենք առաջարկել էին մի հետաքննություն ադրբեջանական կողմի հետ անցկացնել եւ պատկերացրեք, որ մենք հետո Վրաստանում հանդիպեցինք, այսինքն այնտեղ այդ լրագրողների հետ, որոնք եկել էին, ընդ որում ես ճանաչում եմ որոշներին, դեռ ճանաչում ենք, նախորդ հանդիպումներ ունեցել ենք, որոնք նաև ավելի հայտնի են։ Գիտեք, իրանք այնքան քաղաքականացված են, անհայտ կորածներով, այն զինվորները, որոնք կորել էին պատերազմի ժամանակ, մենք այդպիսի հետաքննություն պիտի անեինք եւ պատկերացրեք, որ այդ հետաքննությունը ես արել էի, օրինակ, այստեղ վերջացրել էի, բայց ադրբեջանական կողմից այդպես էլ մենք չստացանք։ Լավ եմ անում, հենց այդտեղ, լավ եմ անում։ Ահաբեկված եղել եմ, վախենալով մտել եմ տուն և խնդրել եմ, որ ինձ ուղեկցեն, եղել են այդպիսի օրեր, ունեցել եմ սպառնալիքներ նաև, այդ ստրեսից, երբ որ ես դուրս եմ եկել, այդ իրավիճակը փոխվել է։
ադրբեջանական հայտնի իրավապաշտպանների են ձերբակալում այնտեղ ճնշվում են, մենք մեր կայքում ես անպայման հոդվածներ մենք էլ ենք գրում եւ հետեւում ենք այդ իրադարձություններին եւ ինձ համար դրանք մարդիկ են, որոնք պայքարում են մարդկանց ազատության համար, մարդկանց իրավունքների համար։ Ես չեմ նայում նրանց որպես ադրբեջանցիներ եւ նույնիսկ պատմությունները, որ պատմում են, որ մի ադրբեջանցու հետ sense վարվեցին, թեկուզ պատերազմը ինձ համար ծանր է։ Ես այնպես եմ նայում, ինչպես հայերի հետ են կարող են նույն ձևը վարվել։ Դրանք մարդկային պատմությունները, դրանք շատ կարևոր են այդ պատմությունները, դրանք օրինակներ են այլ դեպքերի համար կամ կանխարգելող օրինակներ են կամ պատմություններ են, որ շատ ուզում են ու մեզ բոլորիս հետ էլ կարող են դա։ Ես ավելի շատ այդպես եմ նայում եւ մերժում եմ այդ քաղաքականությունը, որը չի նպաստում մարդկանց բարեկեցությանը կամ իրենց թեկուզ ապրելու իրավունքին, հա, որ մենք օրինակ տեսել ենք, որ սահմանա գնացել պահի Չորաթան գյուղում 3 երեխաների հայրը եւ ասենք նայում է եւ հենց այդ պահին նայում է այդ կա շարժ դիմացի կողմից թե չէ եւ հենց այդ պահին կրակում են իրենց սպանում են։ Նույնը կարող է այնտեղ լինել ու սա հենց այդ խաղաղության հասնելու բանաձևը կարծում եմ, որ մարդկային ճիշտ քայլերն են, մարդուն պաշտպանելը, մարդուն կարևորելը, ամենակարևոր բանը ինձ համար սա է եւ ես կարծում եմ, որ հենց այդ քայլերով ուղղված դեպի մարդկայինը շատ բանի կարելի է հասնել։